Թագավորական նվեր, լատիշական հեքիաթ։ Բակն ավլելիս մի ծերուկ գարու հատիկ է գտնում, տալիս է իր պառավին ու ասում. «Էս հատիկը չորացրու, աղա, ալյուր սարքիր, շիլա եփիր, իսկ ես շիլան կտանեմ թագավորին, գուցե մի նվեր կտամ»։ Պառավը չորացնում է հատիկը, աղում, շիլա եփում, իսկ ծերուկն այդ շիլան տանում է թագավորին։ Ուտում է թագավորն ու գովում, շատ համեղ է լինում շիլան, և ծերուկին մի ոսկե խնձոր է տալիս։ Ծերուկը ոսկե խնձորը ձեռքին տուն է դառնում։ Մեկ էլ հանդիպում է մի ձիապանի։ Որտե՞ղ էիր այ ծերուկ։ Թագավորի մոտ էի, շիլան տարա։ Թագավորն ինչ նվեր տվեց քեզ։ Ոսկե խնձոր։ Օ, արի ոսկե խնձորը փոխիր ձիուս հետ, ոտքով չես ման գա։ Լավ, համաձայնվում է ծերուկն ու ոսկե խնձորը փոխում ձիու հետ։ Հեծնում է ծերուկը ձին և շարունակում ճանապարհը։ Իսկ դիմացից գալիս է մի հովիվ ու հարցնում է. Որտե՞ղ էիր ծերուկ։ Թագավորի մոտ էի, շիլա տարա։ Ինչ նվեր տվեց քեզ։ Ոսկե խնձոր։ Իսկ ինչ եղավ այդ ոսկե խնձորը։ Փոխեցի ձիու հետ։ Ձիդ փոխիր կովիս հետ, միշտ կաթ կունենաս։ Լավ, ասում է ծերուկը և ձին փոխում է կովի հետ։ Նա կովին կթում է և շարունակում ճանապարհը։ Մեկ էլ հանդիպում է խոզարած։ Հարցնում է. Որտեղից ես գալիս ծերուկ։ Թագավորի մոտ էի, շիլա տարա։ Ինչ նվեր տվեց քեզ։ Ոսկե խնձոր։ Ինչ եղավ խնձորը։ Փոխեցի ձիու հետ։ Իսկ ձին ինչ եղավ։ Փոխեցի կովի հետ։ Կովդ փոխիր խոզի հետ, լավ տապակած միս կունենաս։ Լավ, ասում է ծերուկը և կովը փոխում է խոզի հետ։ Խոզը դեմն արած գալիս է տուն։ Հանդիպում է գդակի հետ փայտով խաղացող մի տղայի։ Որտեղից ես գալիս ծերուկ։ Թագավորի մոտ էի, շիլան տարա։ Ինչ նվեր տվեց քեզ։ Ոսկե խնձոր։ Իսկ ինչ արեցիր խնձորը։ Փոխեցի ձիու հետ։ Բա ձին ուր է։ Փոխեցի կովի հետ։ Կովն ինչ արեցիր։ Փոխեցի խոզի հետ։ Խոզդ փոխիր փայտիս հետ։ Փայտը քեզ միշտ պետք կգա։ Համ գողին կարող ես ծեծել, համ էլ ավազակին։ Լավ, ասում է ծերուկը և խոզը փոխում փայտի հետ։ Գալիս է տուն, իսկ կինը դուրս է գալիս նրա դիմաց ու հարցնում. Թագավորը շիլան կերավ։ Կերավ, գովեց, պատասխանում է ծերուկը։ Ինչ նվեր տվեց։ Ոսկե խնձոր։ Ինչ եղավ ոսկե խնձորը։ Փոխեցի ձիու հետ։ Իսկ ձին ինչ եղավ։ Փոխեցի կովի հետ։ Կովն ինչ արեցիր։ Փոխեցի խոզի հետ։ Իսկ խոզն ուր է։ Այս փայտի հետ փոխեցի։ Պառավը խլում է նրա ձեռքից փայտը ու տուր թե կտաս ծերուկին։ Հետն էլ ասում է. Առ քեզ դմբո, ոսկե խնձորի համար առ քեզ ձիու համար, կովի համար, առ քեզ խոզի համար, առ քեզ հենց էս փայտի համար, հիմար։